Doamnele. Սիրելի հայրենակիցներ, այսօր անդրադառնալու եմ Հայաստանի կարևորագույն ոլորտներից մեկին՝ գյուղատնտեսությանը եւ նրա հիմնախնդիրներին։ Հատկապես հիմա, երբ մեկնարկել են գյուղատնտեսական աշխատանքները, այս ոլորտը պահանջում է առավելագույն ուշադրություն եւ հոգատարություն։ Գյուղատնտեսական աշխատանքի մեկնարկից առաջ քանկացել է պարարտանյութն ու թունաքիմիկատները, դժվարացել է սերմացուի ձեռքբերումը։ Ներկրողները բարձրացնում են, որ մաքսազերծման եւ ներկրման հետ կապված խնդիրներ են առաջացել սննդի անվտանգային տեսչական մարմնի որոշման պատճառով, ըստ որի թունաքիմիկատները պետք է ներկրել հենց արտադրող երկրում գրանցված կազմակերպությունից։ Այս ամենի արդյունքում արգելվել են մի քանի բեռնատարների մուտքը Հայաստան։ Ներկրող ընկերությունները հազանգում են, որ իրենց տեղյակ չեն պահել որոշման մասին։ Եվ հիմա, երբ ապահանքները պատվիրված են, կանգնած են փաստի առաջ։ Սա հանգեցնելու է արհեստական թանկացումների, ներկայող ընկերությունների շրջանում ֆինանսական խնդիրների, ընդհուպ սննկացման։ Թանկացել է նաև դիզվարելիքը, ֆինանսական մեծ վնասներ հասնելով գյուղացիներին եւ ֆերմերներին։ Այս ամենի արդյունքում անխուսափելի է գյուղմթերքի գնի բարձրացումը։ Ինձ անչափ մտահոգում է ՀՀ տարածքում առկա հազարավոր անջրդի եւ չվորոքվող հողատարածքների հարցը։ Պետք է մշակել հստակ ռազմավարություն, ձեռնարկվեն միջոցառումներ, առաջիկա տարիներին անջրդի հողատարածքները նվազացնելու, ներկայումս չվորոքվող հողատարածքները լիարժեք որոքելի դարձնելու ուղղությամբ։ Նշեմ, որ միայն Տավուշի մարզում գյուղատեսական նշանակության վարելահողերը կազմում են 25,000 հեկտար, որից ընդամենը որոքելի է 3,500-ը։ Վերջերս հարցում էի ուղարկել ՀՀ տարածքային կառավարման նախարարին. Կապված Տավուշի մարզի Ձեղծավան գյուղի մերձակայքում շուրջ 200 հեկտար անջրդի հողատարածքների մասին, որոքումը վերականգնելու անհրաժեշտ խողովակների ներքին ցանցի վերազինման հետ կապված։ Տավուշի մարզի Չինարի եւ Այգեձոր համայնքների բնակիչները եւս զահազանգել են, որ համայնքում առկա են ջրամատակարարման խնդիրներ, ինչի արդյունքում տնամերձ հողատարածքները մնացել են առանց ոռոգման։ Պարզվեց, որ ընդամենը խողովակաշարի սկզբնամասում անհրաժեշտ է կառուցել մարիչ հոր խողովակների անխափան շահագործումը ապահովելու համար։ Ցավալին այն է, որ շատ հաճախ հողատարածքները չեն ոռոգվում այնպիսի նյութատեխնիկական խնդիրների պատճառով, որոնք շատ արագ եւ ոչ մեծ ֆինանսական միջոցների ներարկման դեպքում հնարավոր է արդյունավետ աշխատեն։ Անջրդի հողատարածքների հիմնահարցերի հետ փոխկապակցված է նաև ջրային ռեսուրսների կառավարումը, ինչը ՀՀ-ում իրականացնում է ոչ պատշաճ կերպով։ Միջդեռ առկա ջրային ռեսուրսները արդյունավետ գնահատման եւ կիրարկման դեպքում կունենայինք ավելի շատ ոռոգելի հողատարածքներ։ Գյուղատնտեսության հաջորդ ոլորտը, որը կուզեի անդրադառնալ, դա խաղաղագործությունն է։ Պատկան մարմինների անտարբեր վերաբերմունքի եւ պետական վերահսկողության բացակայության պատճառով այս ճյուղը ցավոք վերացման եզրին է։ Վերջին շրջանում խաղաղագործների հետ հանդիպմանը վերահաստատվեց իմ այս մտավախությունը եւս։ Մտահոգիչ է այն, որ Էկոնոմիկայի նախարարությունը խաղաղագործերին աջակցելու փոխարեն առաջարկում է քանդել այգիները, տնկել այլ այգիներ, իսկ եթե ձեռք չի տալիս զբաղվել այլ աշխատանքով, ասֆալտ փռել։ Ամիսներ շարունակ իմ ուշադրության կենտրոնում են պահել նաև Լարսի անցակետում բեռնատարների կուտակումների հարցը։ Երբեմն բեռնատարների հերթը գերազանցել է 10 կիլոմետրը։ Թե բեռնատարների վարորդների, թե բեռնափոխադրողների, թե գյուղատնտեսների հետ հանդիպումների արդյունքում արձանագրել եմ, որ վնասները աղետալի են եւ մարդիկ կանգնած են փաստի առաջ։ Նույնը կարող եմ ասել նաեւ ջերմոցային տնտեսության մասին, որոնք որ նաեւ մեծ վնասներ են կրել դրա պատճառով, եւ այլընտրանքային ուղիները դեռևս պարզ չեն, չնայած կառավարությունը խոստացել է այլընտրանքային, լաստանավային եւ այլ փոխադրամիջոցների առկայությունը ապահովել։ Թշնամու դիրքային առաջխաղացումից հետո շատ համայնքներում նվազել են ցանքսատարածությունները։
գյուղացուն թողնելով առանց ապրուստի միջոցի։ Պաշտոնական վիճակագրությունից տեղեկանում ենք նաև, որ վերջին 3 տարիներին հանրապետությունում տասնյակ հազարներով նվազել է խոշոր եղջերավոր կենդանիների գլխաքանակը։ Անասնաբուծությունը, գյուղատնտեսությունը կարևորագույն ճյուղերից է, և միջոցներ չձեռնարկելու դեպքում կշարունակենք անկում արձանագրել այս ոլորտում, թեպետ այս ամբյոնից նույնպես արձանագրվեց գյուղատնտեսության անկման փաստը կառավարության կողմից։ Հարկ է նշել, որ գյուղատեսական կենդանիների մոտ անկումը գրանցվելու դեպքում հաճախ չի հայտնաբերվում որևէ հիվանդություն։ Լաբորատոր թերի հագեցվածության, փորձանմուշների, լուծույսների բացակայության պատճառով միջդեռ նման խնդիրների արդյունքում տուժում է ֆերմերային տնտեսությունները։ Ահռելի վնասներ է կրում գյուղատեսական աշխատանքները նաև այս ոլորտն է շատ մտահոգիչ հակակարկտային կայանների բացակայությունը։ Հայաստանի Հանրապետության տարածքում, սիրելի գործընկերներ, ընդամենը 628 հակակարկտային կայաններ է գործում, գազագեներատորային հակակարկտային կայաններ։ Սա չափազանց քիչ թվաքանակ է, բացի այդ հայտնի չէ, թե գազագեներատորային հակակարկտային կայանները որքանով են արդյունավետ, եթե ուսումնասիրության արդյունքում պարզի, որ այս տիպի կայաններ իրենց չեն արդարացնում, դրանք պետք է փոխվեն նոր, ավելի ժամանակակից հակակարկտային կայաններով, ինչպիսին են օդանավայինը և հրթիռայինը։ Հաշվի առնելով շատ երկրների փորձը, մի շարք մասնագետներ կարևորում են նաև ցանցապատման, ապահովագրման միջոցների կիրառումը։ Անհրաժեշտ է ուսումնասիրել չափել նաև այս մեթոդների արդյունավետությունը։ Այս տարի անտարամերջ շրջանների բնակիչներին չի հատկացվել իրենց հասանելի թափուկ վառելիքը։ Այս շրջակա միջավայրի նախարարության պատճառը գարնանային ստուգումների արդյունքում արձանագրվող մեծ թվով ապօրինի հատումներն են։ Ստացվում է, որ բազմաթիվ քաղաքացիներ, այդ թվում սոցիալապես անապահով, բավականին երկար ժամանակ զրկվում են տաքանալու միակ միջոցից։ Այս պահին մարդկանց ուզող առաջնային խնդիրներից մեկը գյուղատեսական տեխնիկայի և մեքենաների շահագործման հացն է։ Համայնքներում մարդիկ չեն կարողանում շահագործել իրենց տրանսպորտային միջոցները համապատասխան փաստաթղթերի բացակայության պատճառով։ Վերջին շրջանում բազմիցս նշել են, որ անհրաժեշտ է համայնք առ համայնք հաշվառել գյուղատեսական տեխնիկայի և տրանսպորտային միջոցների առկայությունը։ Խնդիրը չլուծվելու դեպքում գյուղատեսական աշխատանքները կաթվածահար կլինեն։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հատկապես սահմանամերձ բնակավայրերի վրա։ Պատերազմից և զիջումներից հետո դրանց մի մասը մնացել է առանց բնագծերի, հայտնվել է թշնամուղի նշանառության տակ։ Հասկանում եք, թե որքան բարդ է և ռիսկեր է պարունակում գյուղատեսական աշխատանքների իրականացումը այս համայնքներում։ Սահմանամերձ համայնքները պետք է մշտապես լինեն հոգատության ներքո։ Այստեղի բնակիչը պետք է զգա մեր բոլորիս աջակցությունը։ Վերջին օրերին հայտնի դարձավ, որ ՀՀ-ից Ռուսաստանի դաշտություն կաթնամթերքի արտահանման սահմանափակման մասին։ Մինչ այս Ռոստեխնադզորը հաղորդագրություն էր տարածել, որտեղ նշում էր, որ Ռուսաստանը կքննարկի Հայաստանից կաթնամթերքի մատակարման սահմանափակումների հարցը։ Քանի որ Հայաստանից արտահանող կաթնային արտադրանքում որոշակի խախտումներ են արձանագրվել։ Ըստ ռուսական կողմի պետական պատշաճ վերահսկողությունը թույլ է, ինչի հետևանքով առաջանում են այնպիսի խնդիրներ։ Հայաստանից հակադարձում են արգելքը համարելով ԵԱՏՄ առևտրի խոչընդոտ։ Ինչևից է, պետական մարմինները, մասնավոր ընկերությունները իրականացրին հետազոտություններ, պարզելով, որ խախտումները իսկապես առկա են։ Այս պարագայում պետության բացակայությունի զատ պետք է քայլեր ձեռնարկվեր կոնկրետ ժամկետներում վերացնելու խոչընդոտները։ Եթե այսպիսի քայլերից հետո խնդիրը չլուծվի, ուրեմն հարցն իրապես ենթակա է քննարկման։ Փողոցային առևտուրն արգելելու զատ պատկան մարմինները պետք է գյուղացուն այլընտրանք առաջարկեն, որպեսզի կարողանա առանց խոչընդոտ իրականացնել գյուղմթերքի իրացումը։ Այս առումով անչափ կարևորում եմ գյուղատեսական շուկայի առկայությունը։ Անչափ մտահոգիչ է, որ գյուղատեսությունը երկրի տնտեսական ամենից կարևոր ճյուղերից մեկը գրավիչ չէ մեր երիտասարդության համար։ Այդ մասին է վկայում Հայաստանի Ագրարային համասարանի դիմորդների տարեստարի նվազող թվաքանակը։ Վերջին
Ուսումնական տարում 18 մասնագիտություններից 11-ում որևէ դիմորդ չի ընդունվել։ Սա կարող է աղետալի հետևանքներ ունենալ։ Գյուղատեսությունը դրան առնչվող ոլորտները պետք է նորից հեռանկարային թվան երիտասարդությանը։ Թվարկածս հիմնախնդիրները ցավոք բոլորը չեն, սակայն ինչպես նշել են պատգամավորական մանդատը ստանձնելիս, գյուղատեսությունը միշտ իմ թիրախում է, մշտադիտարկման տակ է։ Այս ոլորտը պահանջում է գիտելիքներ, հոգատարություն, նվիրվածություն։ Պետպատկան մարմիններին չի ներվելու ոչ կոմպիտենտ անտարբեր վերաբերմունք։ Բաբկեն Թունյան, համեցեք, պարոն Թունյան։ Հա, բարի։ Այսինքն հանում եք, Արծիկ Մինասյան, համեցեք։